Եթե կողքինները դեռ չեն հասկացել ինչ է կատարվում, միացեն ողջունեք, ողջակուրվեք, իրար օրհնեք եւ կանգնենք ոտքի եւ նրան փառք տանք։ Հալելույա։ Վեր կա եւ որ դիտիրոջը, վեր կա եւ ոչի, վեր կա եւ որ դիտիրոջը, փառք տուր Հիսուսի։ No!
Քանի ձեզ վեր կացել, ով իմաց վեր կաց եւ դուր նրան արժանի փառքը, եւ սիրելներ եկեք միաբանության մեջ բարձրացնենք մեր Աստծո հզոր անունը, որովհետեւ նա արժանի է, հալելույա։ Չերչակի Փառքը Հիսուսի ամենակարող Աստծո, ովքեր անունը նրա մեծ ու զորավոր, ամենակարող Աստծո, երկիր Չերչակի Փառքը Հիսուսի ամենակարող Աստծո, ովքեր անունը նրա Այսօր քեզ ասել, որ այդ ամենակարող երկնքի ու երկրի արարիչը այսօր այս վայրում ներկա է եւ անձամբ քո կողքից անտարբեր չի անցնելու։ Հավատում ես։ Նա քո կողքով անտարբեր երբեք չի անցնում։ Հալելույա։ Կողքով անտարբեր չի անցնի, Հիսուս կողքով անտարբեր չի անցնի, Հիսուս կողքով անտարբեր չի անցնի, Հիսուս կողքով անտարբեր չի անցնի, եթե դու թույլ տաս նա կմոտենա, եւ իր սուրբ զորությամբ քեզ այցելինա, եթե դու թույլ տաս նա կմոտենա, եւ իր սուրբ զորությամբ քեզ այցելինա, Հիսուս կողքով անտարբեր չի անցնի, Հավատա, Հիսուս կողքով անտարբեր չի անցնի, Հիսուս
ժողքի առաջ, որ մեր հաղթանակի անունը Հիսուս Քրիստոս է, հալելույա, եւ խնդրում եմ, որ ձեր ձայնը այս ձայներից բարձր հնչի հիմա, գնացին, իմ հաղթանակը Աստծո մեջ է, Հիսուս Քրիստոս անունի մեջ է. Եկեք մեր ամբողջ կարողությունով, ամբողջ տարողությունով տանք նրան արժանի փառքը։ Տեր, ով է մարդը, որ դու հիշում ես, ով է մարդը, որ դու նայում ես նրան, դու, որ մեծ ու խզոր Աստված ես, երկնքի ու երկրի արարիչն ես և հավիտենական Աստվածն ես, քեզ հավիտյան փառք քո սիրող սրտի համար, քեզ հավիտյան փառք, որ դու մեզ ընտրել ես, որ լինենք քո սուրբ և ընտրված ժողովուրդը, շնորհակալ ենք, որ պատիվ ես արելով Տեր, շնորհակալ ենք, որ դու քո կամքով մեզ ծնել ես, շնորհակալ եմ, որ այս վայրի մեջ չկա մի մարդ, չկա մի հոգի, որ պատահականության արդյունք լինի, այլ քո աչքերը տեսել են նրա, քո սիրտը սիրել և ընտրել է, և դու կամեցել ես ու կյանք ես տվել, դրա համար քեզ օրհնություն ու փառք, հալելույա, դու մեծ ես, և մենք քեզ պատվում ենք, խոնարհում ենք մենք
ձեր արքան ողջ երկանքում եւ ողջ երկրի վրա Yeah.
Եկեղեցի հիմա քո երկի ժամանակն է, բարձրացրու քո երկը, քո ձայնը, քո ներկությունը, քո խունկը, օր լսելի թող լինի քո ձայնը, թարաբանության խումբ բարձրացրու քո խունկը, քո ձայնը բարձրացրու և նրան օրհնի, սիրտը քո ներկության, ուրախացրու նրա սիրտը քո փառաբանությունով, ուրախացրու նրա սիրտը քո պաշտամունքով, սրբության գեղեցկությունով եկեղեցի պաշտիր քո Տիրոջը,
Բարձրացնում ենք հավիտենական պաշտամունքի երգը։ Մեծ ու զարմանալի է քո գործերը, ամենակալ Տեր Աստված մեր։ Amen.
Is
տվեք նրան արժանի փառքը, փառք ես դեր, դու արժանի ես.